Միս սպասեք, որ որևէ հայ կարող է ասել, ես կարող եմ լուծել Ղարաբաղի հարցը, չկա այդպիսի բան։ Գոյություն չունի։ Սա ցնորք է, սա զառանցանք է, սա հայույանք չի։ Դուք ենթադրում եք, ինչ քննադատություն է գալու դեպի ձեզ վաղը։ Ինչ կուզի գա։ Ես էլ հա մեր ակադեմիկոսների մանման լռեմ, ոչինչ չասեմ, թողեմ մեր ժողովրդին հիմարացնեն։ Ասելու են, բա մեր զոհերը, մեր արյունը, մեր հողերը։ Հա, այդ կասեն, հետո կտան նորից նոր հողեր, նոր զոհեր, նոր արյուններ։ Քանի անգամ եղել այդ բանը։ Թող ասեն, թող ուշքի գան վերջապես։